Բանանի կեղևի գաղտնիքները, որոնք կզարմացնեն շատերին։ Բանանը աշխարհում ամենատարածված արևադարձային միրգն է։ Այս զարմանալի դեղին պտուղը պարունակում է մանրաթելեր և 3 բնական շաքար՝ սախարոզա, ֆրուկտոզ և գլյուկոզա։ Դիետոլոգները կարծում են, որ բանանում առկա են մեծ քանակությամբ օգտակար նյութեր, որոնք մարդու համար հանդիսանում են էներգիայի աղբյուր։ Հետազոտություններից մեկը ցույց է տվել, որ ընդամենը 2 բանանը կարող է ապահովել վիրաբույժին այնքան էներգիա, որ նա կարող է 90 րոպեանոց վիրահատություն կատարել։ Հետաքրքիր է, որ բանանի կեղևը պտուղից ոչ պակաս օգտակար է։ Ձեզ եմ ներկայացնում բանանի կեղևի օգտագործման 7 տարբերակներ, որոնք լսելուց հետո դուք այլևս դեն չեք նետի բանանի կեղևը։ Արդյունավետ ցավազրկող։ Բանանի կեղևը հիանալի անալգետիկ է։ Եթե ձեր մարմնի որևէ հատված ցավում է, բանանի կեղևով տրորեք այդ հատվածը և թողեք այդպես 15 րոպե։ Կարճ ժամանակ հետո ցավը լիովին կանցնի։ Հիանալի մաքրող միջոց։ Բանանի կեղևը ունի սնուցող, խոնավեցնող հատկություններ, որի շնորհիվ էլ այն հնարավոր է օգտագործել կոշիկների, կահույքի, արծաթե զարդերի մաքրման համար։ Հաջորդը՝ կորյակների բուժող և կնճիռներից ազատող։ Բանանի կեղևը հնարավոր է օգտագործել նաև մաշկի խնամքի համար։ Այն օգնում է նվազեցնել կնճիռների քանակությունը և ազատում է կորյակային ցանից։ Բանանի կեղևը պարունակում է հակաօքսիդանտներ և օժտված է երիտասարդացնող հատկություններով։ Այն խոնավեցնում ու սնուցում է մաշկը, նպաստում է դրա առազգականությանը և ամրությանը։ Տրորեք դեմքի մաշկը և հատկապես խնդրահարույց հատվածները բանանի կեղևով և այդպես թողեք կես շամ։ Պսորիազի բուժում։ Իհարկե բանանի կեղևը չի կարող բուժել այդ հիվանդությունը, սակայն այն կարող է հանգստացնել այնպիսի ախտանշաններ, ինչպիսիք են քորը, կարմրությունը և արագացնել նրա վերականգնումը։ Դրեք բանանի կեղևը մարմնի վնասված հատվածների վրա և թողեք 10 րոպե։ 5. Մաշկի վրայից գործնուկների հեռացման համար։ Եթե տարապում եք մաշկի վրա գործնուկների հարատև հայտնվելուց, կարող եք օգտագործել բանանի կեղևը։ Դրեք բանանի կեղևը գործնուկի վրա, փաթաթեք այն թանզիֆով և թողեք ամբողջ գիշեր։ Կրկնեք այս պրոցեդուրան այնքան ժամանակ, մինչև որ այն անհետանա։ 6. Հանգստացնող ազդեցություն։ Եթե խայթել է որևէ միջատ և գնալով քորը դառնում է ավելի ուժեղ, կարող եք այդ հատվածը տրորել բանանի կեղևով, քանի որ դա կօգնի հանգստացնել քորը։ 7. Ատամների սպիտակեցում։ Բանանի կեղևը օգնում է սպիտակեցնել ատամները։ 2 շաբաթ շարունակ ամեն օր բանանի կեղևով տրորեք ատամները։ Արդյունքը երկար սպասել չի դա։ Առողջ եղեք։